Ամեկ Պլուսը կրկին եթերում է, ոչ թե հեռուստացույցի, այլ ձեր բջջայինի էկրանին։ Առաջին անգամ Հայաստանի ողջ տարածքում օրվա կարևորագույն նորությունները տեսաշարով ձեր բջջայինի էկրանին։ Հիդրոէլեկտրակայանի կառուցումը արժե 750 000 ամերիկյան դոլար։ Հավաքեք 1 1 1, այսինքն 3 հատ 1 կոդը, եւ ուղարկեք 1618 կարճամարին։ Եթե դուք կստանաք համապատասխան հղում, link։ Հավաքեք 1 1 1 կոդը, այսինքն 3 հատ 1, եւ ուղարկեք SMS 1618 կարճամարին։ Սեղմելով հղումը, ձեր հեռախոսը կբեռնավորի օրվա ամենաթարմ նորությունները տեսաշարով։ 12 ամյա անչափահասը բերման է ենթարկվել ոստիկանություն պարզաբանումներ տալու համար։ Այս ամենից օգտվելու համար իհարկե չմոռանաք ձեր հեռախոսը միացնել GPRS ցանցին։ Ամեկ Պլյուսի տեսանյութերը հասանելի են ողջ օրվա ընթացքում 24 ժամ շարունակ, իսկ նորությունները կթարմացվեն ամեն օր։